ես խոսեմ կոնկրետ այլ մարդկանց մասին, ովքեր հիմա մեզ հետ չեն, այստեղ չեն։ Ես տեսել եմ այն կեցվածքը, այն պահվածքը, որ ունեին այդ մարդիկ։ Պետության առջև մենակ ես մնացել, քո փոքրիկ տարածքով, քո փոքրիկ ժողովրդով։ Այստեղ ինչ-որ բան տեսնում եք, այս հարսակումը և նաև այսօրվա գործողությունները։ Միանշանակ պետք է կապել և կարելի է կապել իրար հետ։ Տեսեք, հիմա եթե դու կողքից նայում ես, դա օջախ է, որտեղ կարող են մարդիկ իրենց անկարգություններ թույլ տալ, դժգոհել, բակվում պատանդի կարգավիճակում, գերու կարգավիճակում, մեր խորհրդանիշների մասին էր հենց խոսքը։ Նաև ես ուզում եմ առանձնացնել այդ օրը Արկադի Ղուկասյանի խոսքը,